Քուրաշքն ամենօր ուղերձների շարք, 22 հունիսի 2022 թվական, հայերը երկրպագուներ է փնտրում։ Սիրելի բարեկամ, Աստծուն ուղված մեր հոգով ու ճշմարտությամբ երկրպագությունը կարող է տարբեր դրսևորումներ ունենալ։ Երկրպագության երկերով, երախտագիտության դրսևորումներով, նրա խոսքի շուրջ մտորումներով, նրա կամքին հնազանդվելով, նրան ծառայելով եւ այլն։ Այս ամենը մեզ մոտեցնում է Աստծուն, եւ ամենից շատ Տերն ակնկալում է, որ մենք անկեղծորեն ու մեծ փափագով կփնտրենք իրեն։ Մի հոգևոր ուսուցիչ ասել է հետեւյալը. Երկրպագությունը մարդու սերն առաստված արտահայտելու ամենաճշմարիտ ձևն է, քանի որ այն ենթադրում է Աստծուն ուղված պատվելու այնպիսի դրսևորումներ, որոնց նա արժանի է։ Դա դեպի Աստված վերադառնալու մեր կերպն է, որը բխում է մեր հանդեպ դրսևորած նրա զարմանահրաշ սիրուց։ Աստծուն ուղված երկրպագությունը նրանից ստացած սիրուն մեր հնազանդության բարձագանքելն է։ Երկրպագությունը մեր ունեցած հավատքին գործնական կիրառություն տալն է, հավատք, որ երկինքն ու երկիրը ստեղծած Աստված մարդացավ, ապրեց անարատ ու սուրբ կյանքով այս երկրի վրա, ուսուցանեց մեզ ճշմարտության ճանապարհը և մեր մեղքերի համար իր կյանքը դրեց, կրելով խաչի տառապանքներն ու տանջալի մահը։ Եվ այս ամենը նա արեց հանուն նրա, որ մենք հնարավորություն ունենանք հաշտվելու իր հետ և մոտենալու իրեն։ Նա թողեց իր մեծ ափառությունը, ինքն իրեն իջեցրեց մարդ լինելու աստիճանի և դեռ ավելին, մինչև խաչի մահը։ Նա ցածրացավ, որպեսզի բարձրացնի մեզ ընկածներիս։ Ընթերցենք Փիլիպեցիս 2-րդ գլխի 5-8 խոսքերը. Թող ձեր մեջ լինի այն խոհեմությունը, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծու բնությունն ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ ինքն իրեն ունայնացրեց և ծառայի կերպարան կառնելով, մարդկանց նման լինելով ու կերպարանքով մարդու պես հայտնվելով, ինքն իրեն խոնարհեցրեց ու հնազանդ եղավ մինչև մահ, այն էլ խաչի մահը։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, եթե սովորես ճշմարիտ կերպով երկրպագել Աստծուն, ապա ավելի մտերմորեն կճանաչես նրան և անձնական հայտնությամբ կհասկանաս, թե ով է հայրը և թե ինչպիսի սեր ունի նա քո հանդեպ։ Հրավիրում եմ քեզ աղոթելու ինձ հետ միասին այս աղոթքով. Տեր, ուզում եմ, որ իմ կյանքը քեզ ուղված երկրպագություն լինի, և իմ երկրպագությունը խոսի այն մասին, թե որքան շատ եմ քեզ սիրում։ Ես ուզում եմ ոչ միայն երգել քո փառքի մասին, այլև քո կամքին իմ հնազանդությամբ ցույց տալ, որ շնորհակալ եմ քո սիրո և իմ փրկության համար վճարված մեծ գնի համար։ Խնդրում եմ, որ միշտ ինձ հետ լինես և առաջնորդես ինձ։ Ես ուզում եմ զգալ քո ներկայությունն ու քո առաջնորդությունը իմ ապրած կյանքի և կայացրած որոշումների մեջ։ Օգնիր ինձ, խնդրում եմ, որ սովորեմ հոգով ու ճշմարտությամբ քեզ երկրպագել։ Թող քո սերն այսօր առանձնահատուկ կերպով հպվի իմ սրտին և բազմապատկի իմ երախտագիտությունն ու սերը քո հանդեպ։ Աղոթում ու խնդրում եմ Տեր Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։